Բարև ձեզ, այսօր ես ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես հայտարարություն դնել Lista.am-ում։ Պետք է մտնենք Google։ Մտնենք Lista.am։ Հայտարարություն տեղադրելու համար պետք է սեղմենք ավելացնել հայտարարություն, սեղմենք, մենք եթե ուզում ենք հայտարարություն ավելացնել աշխատանք կամ ծառայություններ կամ առք և վաճառք, եթե դուք ինչ-որ բան եք ցանկանում վաճառել, կարող եք սեղմեք առք ու վաճառք, իսկ եթե ցանկանում եք աշխատանք առաջարկել, սեղմում աշխատանքային, իսկ եթե ծառայություններ, սեղմում ծառայություններ։ Մեզ պետք է առք և վաճառք, կարող ենք այստեղ ընտրել, օրինակ, էլեկտրոնիկա, կարող ենք ընտրել հեռախոսներ։ Պետք է ընտրենք տարածաշրջանը, որտեղ որ մենք ենք վաճառում։ Օրինակ, ես վաճառում եմ Տեսակը, պետք է տեղադրենք տեսակը, օրինակ, իմը Samsung է։ Պետք է գնենք գինը, չէ, ավելի շուտ վիճակը։ Վիճակը կարող ենք ընտրել օգտագործված և նոր։ Ես կընտրեմ օգտագործված, գինը պետք է գրենք, օրինակ, ես իմ հեռախոսի գինը կգրեմ։ Այստեղ ձեր ապրանքի կամ առաջարկի մանրամասն նկարագրություն։ Այստեղ պետք է գրենք նկարագրությունը, թե ինչ ձև ենք նկարագրում մեր կամ աշխատանքը կամ վաճառելու ինչ-որ մի բան։ Այստեղ պետք է, եթե սեղմենք ավելացնել լուսանկար, պետք է ավելացնենք լուսանկարներ մեր կողմից, ինչ որ դուք վաճառում եք կամ աշխատանքի նկարները, թե ինչպիսի աշխատանք է, կամ ծառայությունները։ Այստեղ կա սեփականատեր կամ կազմակերպություն, դուք պետք է ընտրեք դա, կապ չունի դա, դուք որը կընտրեք, սեփականատերը դա եթե դուք եք վաճառում, իսկ կազմակերպությունը եթե ինչ-որ կազմակերպությունն է վաճառում, և դուք այդ կազմակերպության հայտարարությունները ավելացնողն եք։ Այստեղ պետք է ընտրեք, այստեղ պետք է գրեք երկու հեռախոսահամար, որպեսզի ձեզ կարողանան զանգահարել և իմանան ձեր պայմանները, և այստեղ վերջում տալիս եք դիտում, և այնտեղ բերում է ձեզ ձեր հայտարարությունը, և այնտեղ իջնելով ներքև դուք կտեսնեք ավելացնել, կանգնեցնել և պահպանել, դուք կսեղմեք ավելացնել, քանի որ ձեր հայտարարությունը ընկնի Lista.am կայքում։ Շնորհակալություն դիտելու համար, խնդրում եմ դրեք լայքեր և միացեք իմ կանալին։